Սիրելի հայրենակիցներ, Եվրոպական Միության երկրների առաջնորդների մուտքը Հայաստան մեծ հնարավորություն է, բայց մենք կոչ ենք անում եվրոպական երկրների առաջնորդներին չառաջնորդվել երկակի ստանդարտներով, չառաջնորդվել զուտ հարմար օրվա իշխանություն Հայաստանում ունենալու սկզբունքով, չլռելու օրվա իշխանությունների կատարած բռնաճնշումների, չլռելու Հայաստանում տիրող բռնապետության, չլռելու օր օրի ավելացող քաղբանտարկյալների թվի, չլռելու հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հանդեպ տեղի ունեցող ամենօրյա բռնաճնշումների հանդեպ։ Ազատություն քաղբանտարկյալներին։ Ազատություն Բաքվի բանտերում պահվող հայ ռազմական և քաղաքական առաջնորդներին։ Մենք կոչ ենք անում Եվրոպական Միության առաջնորդներին չառաջնորդվել նեղ քաղաքական շահերով։ Ոչ ոք իրավունք չունի աչք փակել Հայաստանում կատարվող ապօրինությունների հանդեպ։ Հայ մարդը իրավունք ունի իր արդար բողոքի ձայնը բարձրացնելու։ Ներկա իշխանությունները Հայաստանը վերածում են բռնապետության։ Ներկա իշխանությունների ամենօրյա ապազգային քաղաքականությունը օր օրի ավելի բարդ է դարձնում Հայաստանի հետագա գոյատևումը։ Ազատություն հայ քաղբանտարկյալներին։ Ազատություն Բաքվի բանտերում պահվող ռազմական և քաղաքական մեր առաջնորդներին։